Yunanistan'ın ve Maslak Kültürü'ndeyiz. Bunun konkret bir regionum yeterli. Etkani bağlantı var için. Ay es hızbat ütüsünü ısteri mitin. Ոչ միայն վերլուծելը, այլ գործնական աշխատող մեխանիզմներ ներդնելը, որպեսզի զարգացումը չլինի, սա պիտի լինի ամենակարևոր բանը, որովհետև տեսեք, ինքը նաև մուլտի գերատեսչական խնդիր է, մենք հիմա ունենք կառավարությունը շատ էֆեկտիվ օժանդակում է ընդհանրապես խելացի ферմաների կամ ժամանակակից անասնապահության զարգացմանը։ Եվրոմիության հետ մենք հյուսիսային երեք շրջաններում ունենք խոշոր ծրագիր, туризми, смарт, գյուղատնտեսության, նաև փոքր միջին բիզնեսի, ընդհանրեն խրախուսման ծրագիր, ակնհայտ է, որ այս ծրագիրը հաջողություն կարող ունենալ, մենակ մի դեպքում, երբ որ մենք հստակ կարողանանք այդ ջանքերի արդյունքները համադրել առաջարկի հետ, այսինքն մասնագիտական կրթության առաջարկի հետ, ու կարողանանք այդ սինխրոնիզացիան իրականացնել։ Տավուշում մենք ասենք ֆինանսական գործընկերների հետ պատմում էի Մարիասինին, նոր մեծ ծրագիրը նախանշվում այդ ժամանակակից եվրոպական անասնապահության կամ եվրոպական մշակույթի հետ ոլորտում ներդրման համար Տավուշում, գիտեք, ֆինանսական ռեգիոնների հետ այդ համագործակցության ծրագիրը կա։ Ես իրենցից խնդրեցի հանդիպել եմ Արևիկի հետ կրթության նախարարությունում, որպեսզի կարողանան օրինակ մի որևէ տեխնիկում կամ մի որևէ ավելի լավ պրոֆեսիոնալ ուսումնարան վերապրոֆիլավորել եւ իր մասնագիտությունների ցանկում ընդգրկել հատկապես այն մասնագիտությունները, որոնք գլուխատեսել են smart անասնաբուլերում պետք են լինելու, օպերատորներ, չգիտեմ, ամենատարբեր մարդիկ, ովքեր այդ հոսքագծերը պիտի աշխատացնեն, վերանորոգեն, աշխատել են արհեստամիջներով, որոնք որքի սպավեն դրանց երաշխիքային սպասարկման միվայրը։ Առաջին և ամենաշատ աչքի զառնող խնդիրը դա մասնագիտական կողմնորոշման ինստիտուտի բացակայությունն է, որովհետև այսօր ունենք իրականություն, երբ երիտասարդը մասնագիտական կողմնորոշման կամ աշխատաշուկային կողմնորոշվելու առումով առաջի անգամ խնդրին բախվում է, երբ ինքը ավարտում է համալսարանը, միջին մասնագիտական կրթական հաստատությունը կամ երբ դա եւ դա սովորաբար լինում է 18, 19, 20, 21 տարեկանում կամ նույնիսկ ավելի ուշ, այնիսկ միջազգային եւ հատկապես եվրոպական երկրների փորձից է տալիս, որ մասնագիտական կողմնորոշում պետք է ներդնել դպրոցի ավագ դասարանների աշակերտների համար, որպեսզի նրանք ի վերջո ավելի սահուն եւ ճկուն լինեն աշխատաշուկայում հաջողելու առումով։ Ցանկանալի նաեւ կարևոր է, որ ծրագրի խնդիրները համընկնում են վերջերս փողվարչապետ Ավինյանի գրասենյակի միջոցով սկսված աշխատիր Հայաստան նախաձեռնության հետ, որտեղ մենք ավելի ընդհանուր մակարդակում կարևորում ենք մարդկային կապիտալի զարգացումը եւ ավելի սպეციფიկ մասնավորապես կարևորում ենք զբաղվածության նոր ծրագրերի եւ ծառայությունների մշակումը եւ ներդնումը։ Մարզերում արդեն կան ստեղծված նորից Ռուսաստանի Դաշնության ֆինանսավորմամբ եւ նորից տարածքային կառավարման աջակցությամբ ռեսուրս կենտրոններ, որոնք նախկինում զբաղվում էին բացառապես տուրիզմի աջակցությամբ, մարզային տուրիզմի աջակցությամբ, գործում են կամ մարզպետարաններում, կամ տեղական համալսարանների կից։ Այսօր այդ կենտրոնները ավելի ընդլայնել են իրենց գործառույթները եւ զբաղվում են ավելի հետազոտական ու զարգացման ծրագրերով, եւ մենք հույս ունենք, որ մեր ծրագրերի հիմնական գործընկերներն են լինելու կենտրոնների միջոցով մարզերում արդեն, այսպես կարճաժամկետ արդեն միջամտություններ կան, անկախ հետազոտությունների արդյունքներից եւ անկախ ֆորսայթի արդյունքներից։ Դրանք լինելու են կարիերայի կողմնորոշման տոնավաճառների եւ միջոցառումների վարպետաց դասերի միջոցով։